Եւ մենք պետք է խոստովանենք, 7 տարվա մեջ ով վեր ա կենում առավոտից իրիկուն ասում եմ, այս կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն ա վարում։ Հա, կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն ա վարում, որովհետեւ երկրում կադրային ճգնաժամ ա, մարդկային ռեսուրսի ճգնաժամ ա, հարգելի գործընկերներ։ Իսկ գիտեք ինչի ա ճգնաժամ։ Որովհետեւ մի երկրում, որտեղ բնակավայրերի 70 եւ ավել տոկոսում մանկապարտեզ չկա, երբ որ դպրոցների 70 եւ ավել տոկոսը կիսաավերված ա ֆիզիկական եւ բովանդակային առումով, չի կարող այդտեղ լինել, չլինել կադրային սով։ Այն երկրում լավ կադրեր ունենց հա, հիմա կասեն, ինչ չորացել ա մեր բանի, մեր երկրի արգանդը չորացել ա, չէ, չի չորացել, ժողովուրդ ջան։ Կան լավ կադրեր, այո, կան լավ կադրեր։ Փոքր խումբ, որոնք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 միլիոն դրամով աշխատում են Հայաստանում, Հայաստանից դուրս։ Եվ չեն էլ գա աշխատեն կառավարությունում, հələ մի բան չի, 400-500 հազար դրամ ստանան, ամեն ստացած կոպեկի հետ էլ անեծքը հետը տանեն տուն։